kokër biznesë, miqim biznesë, vrastanun, unë e nalë, jefë cëva kërpenë, unë e i rrënë të edhe, kanë është beshë jertire, arë njësëm jertire në beshë, pas të jertire në gravëm, ishë heshtë cëva kërpenë, vrastanun. Նինոց Մինդայի մունիցիպալիտետի մշակույթի հուշարձանների պահպանության բաժինը կազմակերպել էր հանդիպում շրջանի այն քաղաքացիների հետ, ովքեր զբաղվում են փոքր և միջին բիզնեսով։ Հանդիպմանը ներկա էին նաև Նինոց Մինդայի քաղաքապետ Անի Մոսոյանը և սպորտի մշակույթի ծառայության պետ Լևոն Վարդանյանը։ Դեռ մանկուց եւ մայրից ստեփածներով պատրաստում կնում էի պահնվում էի գործերին, այդպես սկսվեց, հետո հարազատների համար ուղակի անում էի սուտ սիրելով այդ գործը։ Հետո սկսեցի զբաղվել այս գործով, որպես եկամտի աղբյուր։ Մինչև բաժում զբաղվում է, շատ հաճելի, շատ մեծ սիրով, անպայմանապես պետք է սեր դնես այդ գործի մեջ, այլապես չի ստացվում։ Այս գործի ամենալավն է, որ միայն ուրախ առիթների համար է։ Նախ շնորհակալություն մեր քաղաքապետարանին և հանձինս Անիվարդ Մոսյանին, որ այսպիսի հաջելի հանդիպում է կազմակերպել ձեր փոքրիկ մթնոլորտում, որ նաև շատ կարևոր է սա, որ իմանանք, թե մեր երիտասարդները ինչպիսի գործունեությամբ են զբաղվում մեր փոքրիկ քաղաքի մեջ։ Միգուցե շատ փոքրիկ քաղաքի մեջ շատ փոքր գործունեությամբ են զբաղվում, բայց շատ մեծ գործեր անում։ Ուստի իմ շնորհակալությունս հատուկ քաղաքապետարանին և կազմակերպիչներին։ Ասեմ, որ ես ներկայացված էի այս հանդիպմանը որպես փոքր բիզնեսով զբաղվող անձ, ում մեր արտադրությունը հենց չարտադրությունն է և այս տարի ունենք նորույթներ չարտադրության ոլորտում, զանազան սոուսներ, ուշարակներ և բավականին լայնացել ենք մեր տեսականին։ Իսկ հանդիպման ժամանակ մենք քննարկեցինք, թե ինչպիսին է եղել մեր ցանկությունը, ճիղը, որ կարողացել ենք մենք մղվել դեպի այդ իրագործումը, գաղափարը շուկայագիտության մեջ, ասեմ, որ քննարկեցինք ամենք իր դժվարությունների և հաղթահարած պատնեշների մասին խոսեցին, շատ հետաքրքիր էր, որովհետև տարբեր մարդ, տարբեր բիզնես իր ոլորտի մեջ ունենում է իր բարդությունները և անշուշտ նպատակին հասնելու համար այդ բարդությունները պետք է հաղթահարվեն։ Եվ խոսեցինք, թե ինչպես ենք հաղթահարել, ինչպիսի մասնագիտական ունակություններ ենք ներդրել, ինչպիսի մասնագիտություններ ենք կողքից ձեռք բերել, ինչպիսի աշխատանքային փորձ բավականին երկար և ինչն է մղել, փոխանակվեցինք մեր այս գեղեցիկ գաղափարներով և դաս է, սա ևս դաս է, որ մենք կարող ենք այդ փորձի փոխանակումը փոխանցել, մեկս մյուսիս և ավելի կայանալ և ավելի առաջ գնալ միասին։ Հետաքրքիր առաջարկներ ստացանք ամսի 21-ի մասնակցելու և քաղաքի մեր ավանդույթ դարձած արդեն առաջին տարին այսպես ավանդական տոնի արդիվ և սիրով կմասնակցենք, սիրով կլինի դեգուստացիա, այսինքն համտեսում մեր արտադրությանը, սիրով կմասնակցենք, ես բավականին ջերմորեն այսպես հեռանամ այս հանդիպումից, շատ ցանկալի էր և հուսով եմ սա պարբերաբար կդառնա և մյուս մեր բիզնես գաղափար ունեցող երիտասարդներ ևս կընդգրկվեն այս հանդիպման մեջ։ Ներկաները պատմեցին իրենց նախասիրությունների մասին, որոնք դարձել են նրանց կյանքի անբաժանելի մասնիկը և վերածվել փոքր բիզնեսի։ Հրավիրված գործարարներին կապում էր մեկ օղակ՝ արհեստը, ինչի շնորհիվ նրանք կարողացել են խորանալ տվյալ ասպարեզում և հետզհետե շարժվել առաջ, գիտակցելով, որ արհեստը կարիք ունի ամեն օր հղկվելու, զարգանալու և թարմանալու։ Հակառակ դեպքում ձեռնարկած գործը չի կարող հասնել իր նպատակին։ Խաչքարն է, որ տարին ուղիղ աշխատել են նրան։ Խաչքարն է, թե 10 օր հասցավարտի 3 ամսը վայրվանցա։ Սկզբի մասը տարբեր էսկիզներ են ես խաչքարին պետք է իմաստաս, ամեն նախշը պետք է իրեն իմաստում նա։ Խաչքարին հիմնական պայմաններից մեկը հայկականը նշել է, խաչքարը ճիշտ է հայկական է մենակ հայերեսում, բայց նախշերի տեսակներ կան, որ
հայկականն էլի պիտի հայկականն ենես։ Отделом образования, культуры и памятников Беренину Смольского муниципалитета было организовано мероприятие на тему «Мое любимое занятие». В данном мероприятии приняли участие 4 участника, один из села Большая Кондура, 3 участников были из города Нинацминды. Прошла тема о любимом занятии, были разные вопросы, представлены были разные темы. И в знак благодарности отделом образования, культуры и памятников Меринину Смольского муниципалитета были выданы подарки участникам данного мероприятия. Փոքրիկ բիզնեսը եկամտի աղբյուր լինելուց զատ առաջին հերթին հետաքրքիր զբաղմունք է, վերածված հոբբի։ Հրավիրվածները նշեցին, որ իրենց նախընտրած բիզնեսը լիարժեք և անթերի կատարելու համար տրամադրում են 5-6 ժամ, երբեմն էլ ավելի։ Հանդիպման ավարտին Նինոցմինդայի մունիցիպալիտետի մշակույթի հուշարձանների պահպանության բաժնի կողմից ներկաները ստացան հուշանվերներ։